Տավուշի մարզում արդեն ճանաչված է եւ մեծ հեղինակություն է վայելում հիմնատավուշ զարգացման հիմնադրամը, որը ստեղծվել է Ֆրանսիայի Օդեսեն նահանգի նահանգային խորհրդի եւ Հայաստան համահայկական հիմնադրամի Ֆրանսիայի տեղական մարմնի համատեղ նախաձեռնությամբ։ Ձեր մարզն ունի գյուղատնտեսական մեծ ներուժ, պարզապես պետք է պայմաններ ստեղծել այդ ներուժը իրագործելու համար։ Շատ կարևոր է, որ Հայաստանը գյուղմթերքի և սննդի առումով լինի ինքնաբավ։ Պայմանները ստեղծվեցին, կառուցվեց Իջևանի մայր ջրանցքը, դրան հաջորդեց Այգեհովիտ և Վազաշեն գյուղերի ոռոգման ծրագիրը։ Շատ գերազանց ծրագիր էր իմ մտածելով ու լավ աջակցություն էր այս ժողովրդին։ Հիմնատավուշը թեև ընդամենը 3 տարեկան է, բայց արդեն զգալի ներկայություն ունի մարզի գյուղատնտեսության մեջ։ Նրա աջակցությունը հատկապես տպավորիչ է անասնապահության ոլորտի բարձրացման գործում։ Այդ կար ժամկետում մենք ստեղծել ենք, սարքել ենք տոմային ֆերմա Լուսաձոր համայնքի տարածքում, բերել ենք Դանիայից ջերսե ցեղի կովեր 80 գլուխ և Ավստրիայից 33 գլուխ սիմենտալ ցեղի կովեր։ Մարզում անասնապահությունը զարգացնելու համար հիմնատավուշը ստեղծում է միկրոֆերմաներ։ Այդպիսիք արդեն կան Կիրանց, Նավուր համայնքներում։ Շուտով միկրոֆերմաներ կստեղծվեն ևս 5 գյուղերում։ Ստեղծել են կոոպերատիվներ և կովեր ենք տվել 12-13 գլխով ամեն կոոպերատիվին։ Եվ 2 տարու ընթացքում երբ որ արդեն կսկսի ծինը և կունենան կովերը կսկսի կտվել, ուրեմն այդ կովերի կաթը իրանք հնարավորություն ունեն հանձնեն հիմնատավուշի պանրի արտադրության գործարանին։ Ջուր, այգիներ, անասնաֆերմաներ, ուրիշ ինչ է հարկավոր գյուղատնտեսական շրջանում ապրելու և աշխատելու համար։ Տավուշցիները մշտապես զգում են գյուղատնտեսությանն աջակցող այս կառույցի բարերար ազդեցությունը, որը սահմանամերձ մարզում ապրելու և աշխատելու մեծ հեռանկարներ է բացում։